Արտակարգ դրության պայմաններում հուլիսի 28-ին տեղի ունեցավ Թուրքիայի զինված ուժերի գլխավոր շտաբի բարձրագույն զինվորական խորհրդի նիստը։ Ազդարարվեց թուրքական բանակում արմատական փոփոխությունների մասին։ Նախ փակվում են ռազմական ակադեմիաներն ու զինվորական լիցենները, որոնք զինվորներ պատրաստելու հիմնական դարբնոցներն էին։ Ստեղծվելու է ազգային պաշտպանության համալսարան, որտեղ էլ պատրաստվելու են բանակի համապատասխան կադրերը։ Գլխավոր շտաբի բարձրագույն զինվորական խորհրդում աճելու է քաղաքացիականների թիվն ու կրճատվելու զինվորականների ներկայությունը։ Փաստորեն այն անցնում է քաղաքացիականների, ավելի ստույգ Էրդողանի ու նրա մերձավորների ձեռքը։ Բացի այդ, Թուրքիայի ցամաքային, ծովային ու օդային ուժերի հրամանատարությունը դրվում է ազգային պաշտպանության նախարարության վերահսկողության տակ։ Ավելին, անհրաժեշտության դեպքում երկրի նախագահը կարող է անմիջապես բանակին հրամաններ արձակել առանց այլ կառույցների համաձայնության։ Էրդողանն այսպիսով կարողացավ լիակատար վերահսկողությունը սահմանել թուրքական բանակի նկատմամբ։ Շատերն այս փաստը բնորոշեցին որպես իսկական կայացած հեղաշրջում, իսկ Թուրքիայի վարչապետ Բինալի Յիլդրիմը ժողովրդավարության բարձրակետ։ Քանի որ հարյուրավոր գեներալներ արդեն կալանավորված են, մի շարք գնդապետների շնորհվեց գեներալի կոչում, շատերի կոչումներն էլ բարձրացվեցին։ Ի դեպ, վարկածներից մեկի համաձայն Էրդողանի իշխանությունը տապալելու փորձի պատճառը դարձել այն, որ զինվորականությունը տեղյակ է եղել Էրդողանի մտադրությանը, այն է՝ գլխավոր շտաբի նիստին հեռացնել իրեն անցանկալի զինվորականներին։ Իսկ այս ընթացքում Թուրքիայում շարունակում է աննախադեպ մարտորսը, հատ առ հատ հանրային կյանքի բոլոր ոլորտներից, պետական ապարատից մինչև սպորտ, մաքրում են Ֆեթուլլա Գյուլենի հետևորդներին ու գաղափարակիցներին։ Նրանք բոլորը հայտարարվել են դավաճաններ։ Ինքը Գյուլենը շարունակում է ժխտել իր մասնակցությունը հեղաշրջման փորձին։ CNN-ին տված հարցազրույցի ժամանակ Հիզմետ շարժման առաջնորդը հայտարարեց, որ ձախողված հեղաշրջումը ավելի շատ նման էր հոլիվուդյան ֆիլմի, հիշեցնելով, որ Էրդողանն այն անվանել էր Ալլահի նվերը։ Թուրքիայում ակտիվորեն սկսել են շրջանառել խոսակցություններ, թե Գյուլենը ծագումով հայ է։ Այս ամենի հետևում նրա հակառակորդներ են, որոնք մտածածին հայկական ծագման փորձում են վարկաբեկել նրան։ Օրինակ, Օսմանյան օջախներ կազմակերպության նախագահ Հայրուլար Բեյազետը վստահորեն պնդում է, թե Գյուլենը զտարյուն հայ է։ Եղան նույնաբնույթ այլ հայտարարություններ։ Նորից շրջանառության մեջ դրվեց իբր 1965 թվականին Ֆեթուլլա Գյուլենի գրած նամակը Պոլսի հայոց պատրիարք Շնոր կարգեպիսկոպոս Գալուստյանին, որում իբր դատապարտում է հայրի ջարդերն ու այն անվանում մեծ ցեղասպանություն։ Իրականում, սակայն, Գյուլենի հայերի վերաբերյալ տեսակետները ոչնչով չեն տարբերվում թե իսլամական, թե ազգայնական հոսանքներում գոյություն ունեցող ընդհանուր տրամադրություններից։ Թուրքիային համընթաց է քալում նաև Ադրբեջանը, Գյուլենի մասին հաղորդում պատրաստած հեռուստալիքը վերջնականապես փակվեց։ Էրդողանը համատարած ձերբակալություններին զուգահեռ, ինչպես գրում է կառավարամետ Մամուլը, բարի կամք է դրսևորում։ Նա հետ է կանչել իրեն վիրավորելու մեղադրանքով քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչների, ինչպես նաև երկրի քաղաքացիների դեմ հարուցած 4000 դատական հայցերը, պատերության Ֆեթուլլա Գյուլենի հետևորդների, ինչպես նաև քրդական ժողովրդների դեմոկրատական կուսակցության անդամների դեմ գործերի։ Էրդողանի, այսպես ասած, բարի կամքը չի տարածվել գերմանացի երգիծաբան Ջոն Բոհերմանի նկատմամբ, կարծես նրա ցեղը խորապես վիրավորել է Էրդողանին։ Գերմանիան Էրդողանին արգելել է Քյոլն քաղաքում ռազմական հեղաշրջման դեմ տեղի թուրքերի կազմակերպած հանրահավաքին տեսակամուրջով ելույթ ունենալ։ Թուրքիայի նախագահի աշխատակազմից արդեն ժգոհություն են հայտնել, որոշումը համարելով անընդունելի եւ հույս հայտնելով, որ գերմանացի պաշտոնյաները հանդես կգան Թուրքիայի բավարարող բացատրությամբ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների գլխավոր շտաբի պետը Թուրքիայում է։ Առաջին կայանը Ինջիրլիքի ռազմաբազանը։ Ըստ թուրքական մամուլի հրապարակումների, Թուրքիայի գլխավոր շտաբի պետը պետք է հետաքրքրվի ամերիկացի պաշտոնյայից, թե արդյոք նրանք տեղյակ են եղել սպասվող ռազմական հեղաշրջման մասին։ Թուրքիայի ղեկավարությունը նաև հույս ունի, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները կարտահանձնի Գյուլենին։ Թուրքական բանակը ծանր օրեր է ապրում։ Կրդստանի աշխատավորական կուսակցությունն էլ հայտարարել է հարավ-արևելքում 8 թուրք զինվորների սպանելու մասին։